Այսօր խոսելու ենք մասնագիտություններից։ Ինչ ես դառնալու, երբ մեծանաս։ Ատամի բժիշկ եմ ուզում։ Ինչու՞։ Որ բոլորի ատամները քաշեմ, իրանց հետ չտամ, վերցնեմ, բարձիստակ դնեմ, վեյան մենակ ինձ բերի։ Ինչ բերի։ Փող, ուտելիք, բանան։ Իսկ հարկեր վճարում ես։ Հարկերը որնա։ Օրինակ, հարկ, եթե տվեց քեզ վեյան ուտելիք, ասենք 5 կոնֆետ, այդտեղից 2-ը գնումա պետությանը։ Այդ սա ինձ ա մնում։ Պիտի տաս հարկերը, եթե չտաս Վանեցյանի երեխաները գալու են։ Դու որ մեծանաս ինչ ես դառնալու։ ՀԴ։ Հնդիկ։ Ուրեմն ՀԴ դառնալ։ Հրշեջ, որ հրդեհները մարես քո հզոր ջրով։ Ինչ մասնագիտություն պետք է ընտրել, որպեսզի լինել հարուստ։ Աղջիկները ասում են սանտեխնիկ, բայց մենք տղերքը ասում ենք անգլիական կինոնկարող մարդիկ։ Խնդրում ինձ ասեք, թե երբ մեծանաք ինչ եք դառնալու։ Ես ուզում եմ դառնալ բժիշկ, որ ուժում են կենդանիներին։ Անաստաբուժ։ Անաստաբուժ։ Այ եթե ինչ-որ մի հատ կատու է գալիս քո մոտ, ասում է երեք տղեկով խաշ են կերել։ Չէ, չի կարա ինքը ուտի։ Ինչով է զբաղվում անաստաբուժը։ Չի թեզնա սարքում։ Իսկ ով է բուժքույրը։ Ով որ հիվանդ է, իրականիկը բուժքույրը։ Բուժքույրները նրանք են, որոնք սկզբից աչքդ են ստուգում, հատուկ մեծ ֆանարով աչքիդ են դնում, իհարկե նրա համար, որովհետև ասեմ, որ աչքերը ցավում են նրա համար, որովհետև իրանք 5 գրամ ֆանարիկով աչքիդ են ցույց տալիս, իրանք դաժե աչքը չեն ան։ Իսկ ովքեր են մերսողները։ Մրսողները էլի, որոնք ասում են եկեք, եկեք, մրսեք մեր հետ։ Ինչ են անում մերսողները։ Մրսում են, հիվանդանում են։ Մրսում են, հիվանդանում են։ Իսկ ինչ խորհուրդ կտաս մերսողներին։ Ուտեն խնձա, չչաղանան։ Եթե որ մեծանաս ու հոգնած լինես, կթողես, որ քեզ մերսեն։ Եթե դի գժությունա, թո չէ, եթե նորմալ բան է, այո։ Գժությունա։ Իսկ ինչով է զբաղվում խադավիկը։ Խաղում է։ Ինչով է խաղում։ Կենգուրով։ Ինչով է զբաղվում բրոկերը։ Կիաֆով բադրջան ուտում։ Ջան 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 քսեմ դե բադրջան։ Իսկ ինչով է զբաղվում բրոկերը։ Բռնում է փողերը, ասում է ծուս ծուս ծուս։ Էդիա։ Իսկ ինչով է զբաղվում դիվանագետը։ Դիվանին նստում է ու իրան վիդեո անում։ Դիվանը մալքում։ Ինչով է զբաղվում դզող փչողը։ Դժոխքներ անում։ Ովքեր են դզող փչողները։ Եթե գնում են ծով, մյուսը փչում է մյուսի վրա։ Որ ջուրը նյացնում են, անջատում են, բայց ես իրենց ատում եմ։ Ինչ է անում լեզվաբանը։ Լեզուները սաղել լազում աշուններին է։ Լեզու է ատում։ Իսկ ինչով են զբաղվում գիտնականները։ Գիտություն են անում։ Իսկ դու կուզեի լինել գիտնական։ Դե տենց։ Կուզեի։ Ինչ կհայտնագործեիր։ Կհայտնագործեի շների գլուխը։ Ինչով է զբաղվում մանկաբարձը։ Շինարարության։ Եթե դու լինեիր մանկաբարձ, ինչ կանեիր։ Դե եթե լինեի։ Ես ստոպ տպեք։ Ես ստոպ տպեք։ Ստոպ տպեք։ Վերջ պրծավարձը։ Վերջապես։